ասում։ Ինչի ինչ Չէ, հոլանդականի տրամաբանությունը, եթե ես ճիշտ գիտեմ, հետևյալն է, որ դրվում է գինը։ Հետաքրքրություն չկա, գինը սկսում է նվազել, սկսում է նվազել, սկսում է, հենց որ սկսում է հետաքրքրություն առաջանալ, նորից սկսում է եթե կա, այսինքն եթե եկավ նվազագույն գին տվեց, էլ այլ առաջարկ չկա, այսինքն գինը 1000 դրամ է, հետաքրքրություն չկա, իջնում է, դառնում է 900, չկա հետաքրքրություն, դառնում է 800, չկա հետաքրքրություն, դառնում է 600, մեկը առաջարկում է 600։ Եթե էլ ուրիշ առաջարկ չկա, վաճառում է, բայց եթե մեկը առաջարկում է 610, 610-ն է հաղթում, հաջորդ քայլին առաջարկում է 620 եւ այլն եւ այլն եւ տենց արդյունքում վաճառվում է։ Համեցեք։ Պարոն վարչապետ, իհարկե այո, այսինքն հոլանդական նաև աճուրդի եղանակը այնպիսի միջավայրի համար է, որտեղ տեղեկատվությունը թափանցիկ, հրապարակային, հասանելի է բոլորին, եւ այդ տեղեկացվածությունը մրցակցություն է ստեղծում։ Մեր խնդիրը ո՞րն էր, որովհետեւ եթե մենք հետ նայենք, անցյալում էլ են աճուրդներ կատարվել, այսինքն շատ դեպքերում հողամասերը հենց կադաստրային արժեքով աճուրդով էլ վաճառվել են թղթային եղանակով, ընթացակարգը թղթերով պահպանված է, բայց մարդիկ, քանի որ տեղեկացված չեն այդ երևույթի մասին, որ այդ օրը կամ տեղեկացված, նույնիսկ տեղեկացումն է տեղի ունեցել շատ դեպքերում, դա քիչ սահմանափակ շրջանակներում տեղեկացվածությունը հանգեցնում է նրան, որ մենք չենք ստանում այդ գույքի իրական մրցակցային արժեքը եւ չենք վստահ չենք լինում, որ բոլորը գիտեն, թե ինչա վաճառվում։ Հիմա ինչի ենք մենք առաջին փուլում մտածում, որ այդ հոլանդական աճուրդը չենք կիրառի եւ այսօր անշարժ գույքի վաճառքի դեպքում էլ, առհասարակ պետական գույքի վաճառքի դեպքում խուսափում ենք այդ մեթոդից, որովհետեւ չի բացառվում, որ մենք դեռևս բավարար թափանցիկ եւ հրապարակային չենք ծանուցում բոլորին, այդպիսով բոլորը չեն տեղեկացված, որ վստահ լինենք, որ մասնակիցների շրջանում մրցակցությունը տարել է դեպի վեր գինը։ Դրա համար դեպի ներքև գնի սահմանափակում ենք կիրառել, ասում ենք մեկնարկը կարա լինի գնահատված արժեքի 75%-ը, բայց եթե աճուրդը չի կայանում, նորից կրկնեք։ Այնքան մինչև կրկնությունների միջոցով, հետո երբ որ մենք տեսնենք, որ այդ հարթակը շատ էֆեկտիվ է գործում, եւ մենք վստահ լինենք, որ այդ տեղեկացվածության միջավայրում գործարքներն իրենց իրական արժեքներով արդեն գերակշիռ մեծամասնության դեպքերում կայանում են, հետ կգանք, այդ մեթոդը նույնպես կկիրառենք։ Շատ լավ։ Այսինքն հիմա այս փուլում մենք էլեկտրոնային ապահովում ենք, որ հասանելի լինի մոդուլը, որտեղ տեղի է ունենում, հետո կվերադառնանք, երբ որ դա բավարար չափով, այսպես ասած, այցելուներ կունենա, մենք այդ ժամանակ կանցնենք նաև այդ տրամաբանությունը։ Պարոն վարչապետ, այո, էլեկտրոնային է լինելու, սակայն կառավարության նա թողած է լիազորություն օրենքի շրջանակներում սահմանել դեպքեր, երբ դա կարա լինի ոչ էլեկտրոնային աճուրդ։ Այդ դեպքերը հիմնականում իհարկե կմշակվեն ենթաօրենսդրական ակտի համար նախատեսված ժամկետներում, բայց հիմնականում այն դեպքերն են, որոնք անհնարին են դարձրել էլեկտրոնային աճուրդի անցկացումը։ Օրինակ, ինչ տենց դեպք կարա լինի։ Օրինակ, էլեկտրաէներգիայի խափանումը տեղի ունեցել, պայմանական բաներ եմ ասում, այնպիսի բաներ, որոնք թույլ չեն տվել Էլեկտրաէներգիայի խափանումը տեղի ունեցել, թող այդ գույքն այդ օրը չվաճառվի, այդ ինչ, թող մի շաբաթ հետո վաճառվի, ինչ անենք։ Հա։ Հա։ Նկատի ունեմ, հիմա գիտեք, ես օրինակ մի այս դահլիճում տեղի ունեցած մի բանի մասին խոսեմ, ես հիշում եմ, որ եւ մինչեւ հիմա էլ էտա, մենք ասում ենք, որ որոշեցինք, որ 75 թե 70 տարեկանից բարձր թոշակառուների թոշակները մենք տալիս ենք կանխիկ եւ ոչ թե անկանխիկ քարտով։ Ես մինչեւ մեջ չեմ կարողանում հասկանալ։ Ճիշտ է, երբ որ ես ասում եմ չէ, որ չէ, պետք չի, բոլորին պետք է տալ քարտով, էլի անդադ չէ, չի լինի, պրոբլեմ կը, ես չեմ հասկանում ինչ պրոբլեմ կլինի։ Եվ ես վերջերս էլ համոզվեցի մի կոնկրետ դեպքով, որ թոշակը տանում են, թոշակի վրայից 500 դրամ թոշակը վերցնում են եւ թոշակառուն արդյունքում թոշակ ասում են առաջի կարգի բանը 85 տարեկան թոշակառուն օրինակ տնից դուրս գալու դժվարություն ունի։ Ասում եմ ավելի լավ տնից պետք չի դուրս գալ, քարտը կողքը դրած է։ Փողը նստում է քարտին։ Ու այդ համակարգային դիմադրությունը, որ ասում են, այ էս է, որ ու նենց ասում են, մտածում ես, որ այնուամենայնիվ կարող է այս մարդիկ վերջը մի բան գիտեն, էլի, որ սենց պնդում են, որ չէ, որ չէ, պետքա կանխիկ կլինի։ Եւ էլի ինչի ենք պատուհան թողում ամեն անգամ որոշ դեպքեր, որ չի, ո՞րն է այդ դեպքը, ես չեմ կարող հասկանալ։ Ո՞րն է այն դեպքը, որ պետքա բանով, թղթով սենց վերցնենք, դնենք թևներիս տակ, գնանք աճուրդ, ո՞րն է այդ դեպքը, ուզում եմ հասկանալ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Գուցե սահմանափակ շրջանառության գույքի կամ երկակի օբյեկտների, երկակի նշանակության օբյեկտների Ո՞րն է, ո՞րն է, կոնկրետ օրինակը, եկեք Հիմա օրինակով չեմ կարող ասել, ես փորձում եմ գուշակել տրամաբանությունը, բայց Ժողովուրդ ջան, մենք պետք է կյանքի հետ առնչվենք, թե չէ։ Ինչ որ սարսափազդու իրավիճակներ ենք մենք ստեղծում, ինչի համար է պետք ոչ միայն էլեկտրոնային, բացառապես էլեկտրոնային տարբերակով։ Համաշխարհային ինտերնետը կանջատվի, ոչինչ, թող այդ գույքը չօտարվի։ Եթե մինչև մի չի օտարվել, դիմացել ենք, էլի կդիմանանք։ Միայն եւ միայն բացառապես, միայն եւ միայն բացառապես էլեկտրոնային եղանակով։ Թող չվաճառվի, ստեղծվի ճգնաժամ դրա արդյունքում, ես դրա պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա։ Կգտնենք լուծումը։ Միայն եւ միայն էլեկտրոնային։ Եւ թոշակառուներին էլ, բոլոր թոշակառուներին կբերեք 2 շաբաթ ժամանակ։ Բոլոր թոշակառուները թոշակը ստանում են միայն էլեկտրոնային եղանակով։ Եթե հակառակ բան եք ուզում ասեք, ձայն չեմ տալիս։ Բա ինչ եք ուզում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մի դեպքի հետ կապված տարեցների հետ, տարեցների օրը որ գնացել է 103 տարեկան տատիկի տուն, իր մոտ խնդիր էր թոշակի հետ կապված, խնդրելու ենք բանկերին, որ այն տարեցները, որոնք չեն կարողանալու մոտենան բանկ քարտ ստանալու համար, բանկերը մոտենան տարեցներին այդ քարտերը իրանց տրամադրելու համար, այդպիսի խնդիր էին բարձրացրել տարեցները, այդ էի ուզում ասել։ Այդ խնդիրը կա։ Ես էլ բարձրացրել էի այդ խնդիրը, որ կարանք այդ փոքր դեպքը, փոքր շրջանակի, դե որտեվ ինչքան են այդ մարդիկ, լավ, մի քանի հազար թող լինեն, կարող ենք խնդրել մեր բանկերին, միասնական սոցիալական ծառայություններ ենք ստեղծել, то ինչ ասես ստեղծել ենք։ Կարան այդ մարդիկ այդ ծառայությունը, կառավարությունը կարա բացառություն անի ինչ որ դեպքերում։ Հա, փոստով կարելի անել։ Հիմա ասում եմ, հունվարի 1-ից թղթի փող չշարժվի թոշակների դեպքում։ Բոլորը, առանց բացառության բոլորը ստանում են միայն էլեկտրոնային եղանակով։ Որովհետև եթե մարդը չի կարող, ասում եմ, մարդը չի կարողանում գնա խանութ, ասում եմ, ավելի լավ իրա համար, որովհետև իրա քարտը փողն ա տալիս ինչ-որ մեկին, քարտը թող տա, ասի անկանխիկ արեք առևտուրը, մի հատ էլ հետ վճար կստանա, մի հատ էլ հետո եթե հարց ծագի, մարդուն խաբել են, թե չէ, էս մեր 85 տարեկան թոշակառու տատիկին կամ պապիկին խաբել են, թե չէ, այդ ամբողջը հետագծելի կլինի, կտեսնենք ով ինչքան, երբ, որտեղ խաբեց։ Այսենց հարցեր կան, որ տարիներով հնարավոր չի լինում լուծել, որովհետև շատ լավ, անում ենք միայն էլեկտրոնային, ուրիշ մեր պետական գույք վաճառել ուրիշ մեթոդ գոյություն չունի։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, այստեղ գնագոյացման հետ կապված գնահատման հաշվետվություններով գույքի գնի որոշմանը նաև մեծ աջակցություն կլինի մի հանգամանք, որը մեզ մոտ համարվում է այսօր փակ տեղեկատվություն, դա կողքի գույքերի, հարակից տարածքում գույքերի վաճառքն է և այդ գինը, թե ինչ գնով է այդ գույքը օտարվել։ Այսօր մեր գնահատողները իրականում բախվում են այն խնդրի հետ, որ իրենց համար տեղեկատվությունը սահմանափակ է և իրենք չեն կարողանում իրական շուկայի վերաբերյալ տեղեկատվություն ստանալ, կոնկրետ միավորի վերաբերյալ, այլ ստանում են կոնկրետ այդ տարածաշրջանում ինչ որ գույքեր վաճառվել են, մոտավորապես գներ, բայց անշարժ գույքի յուրաքանչյուր միավոր ինքը յուրաքանչյուր միավոր է իր երկրաչափական պարամետրերով։ Հիմա մենք իրականում այդ ուղղությամբ աշխատանքներ տանում ենք, ստեղծում ենք տարածական տվյալների շերտեր, որտեղ կապակցում ենք շուկայական վաճառքի գինը և կապակցում ենք կադաստրի կադաստրային արժեքը կամ շուկայական մոտարկված արժեքը, բայց այնուամենայնիվ այստեղ այդ խնդիրը բաց է մնում։ Մենք, իմ կարծիքով, այստեղ պետք է որոշում կայացվի նաև հնարավորություն ունենք արդյոք գները, վաճառքի իրական գները դարձնել մասնագիտական հանրությանը հասանելի, նաև օրենքի նախագիծ ենք պարտավորվել մինչև Կներեք, ինչի վաճառքի իրական գները հասանելի։ Պարոն վարչապետ, տեսեք, այսօր եթե օրինակի համար ես իմ գույքը վաճառում եմ մեկ այլ անձի, այդ գինը, թե որքանով է գործարքը տեղի ունեցել, ինքը փակ տեղեկատվություն է եւ հասանելի է միայն սեփականատիրոջը կամ իրավաբաններին, փաստաբաններին։ Այսինքն մասնավորը մասնավորի գործարքը նկատի ունենք։ Այո, այո, որը գնահատման հաշվետվությունների կազմման համար շուկայական վերլուծության կարևորագույն տեղեկատվություն է։ Այսինքն այստեղ մենք կան պետություններ, որտեղ այդ տեղեկատվությունը բաց է, հասանելի է, այդ թվում եւ գույքի վաճառքի կայքերով, կան պետություններ, որտեղ որ փակ է։ Մենք այստեղ ուղղակի կարծում եմ, որ հետագայում ավելի ճշգրիտ գնի վրա դուրս գալու համար, որովհետև մտցնում ենք, որ պետք է գնահատողը գնահատություն իրականացնի։ Իսկ ինչ պրոբլեմ ունենք։ Այսինքն ինչի չենք դա, այդ ինֆորմացիան ինչի չենք բացում։ Ես առաջարկում եմ, խոսում ենք թափանցիկության մասին, չգիտեմ ինչի մասին, հակակոռուպցիոն քաղաքականության մասին, ինչի չենք բացում։ Մենք հիմա օրենքի նախագիծ ենք շրջանառում, պարոն վարչապետ, եւ պարտավորվել ենք երկրորդ վեցամսյային հաշվետվությունների շրջանակում, պարտավորվել ենք, որ գնահատման օրենքի փոփոխություն կներկայացնենք։ Որտեղ ենք պարտավորվել։ Այն յուրաքանչյուր 6 ամսվա մեր կատարողականներով, որ հա։ Հա, շատ դրա շրջանակներում առաջարկում եմ այս հարցը քննարկել։ Չէ, գնանք այդ ճանապարհը, որովհետև այո, դա թափանցիկության հարց է, դա նաև տեսանելիության հարց է, նաև հակակոռուպցիոն իմաստով կարևոր նշանակություն ունի եւ շուկայական շուկայի վիճակը գնահատելով եւ շուկայական արժեքները գնահատելու առումով, որովհետև շուկայական արժեքները գնահատելու համար այս գույքերի այդ թվում նաև բան է, չի արվում։ Ճիշտ եք ասում, եթե կողքի հողը, ասենք օրինակ, վաճառվել է 1 միլիոն դոլարով, մասնավորը մասնավորի, կպած հողը նույն տարածությամբ մեկ է համայնքը կամ կառավարությունը վաճառում են, ենթադրենք, 100,000 դոլարով։ Ինչի՞։ Ու դա պրոբլեմ է, եւ մենք այդ պրոբլեմն ենք ուզում լուծենք, եւ այդ շղթայի մեջ իհարկե ձեր ասածը կարևոր օղակ է, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Բողոքների հիմնական բաժինը հետևյալն է, որ հակամրցակցային իրավիճակներ են ստեղծում աճուրդների ժամանակ այն դեպքում, երբ հայտնի է դառնում աճուրդների մասնակիցների կազմը, եւ փոքր համայնքներում հատկապես փորձում են խնդրանքներով, հորդորներով, երբեմն ճնշումներով ստիպել, որպեսզի աճուրդի մասնակիցները դուրս գան եւ հակամրցակցային իրավիճակ ստեղծվի եւ կոնկրետ մարդը տիրանա այդ գույքին։ Օրինակ, չգիտեմ, մեր մեծ պապի երազանքն էր այս հողակտորը ունենալ եւ խնդրում եմ հանի քո հայտը, որպեսզի մենք դա գնենք։ Հիմա ուզում եմ համոզվել, որ այս օրենքով մենք այդ խնդիրը լուծում ենք։ Չէ, բայց մենք կներեք, օրենքով ոնց ենք այդ մարդը ուզում է հող առնի, բա մրցակցային է, մեկն էլ պետք է կողքից խնդրի, ասի մի արա, հո չենք կարա ասենք, բան, խնդրանքը քրեականացնենք։ Բա Պարոն վարչապետ, նախապես հայտնի է դառնում, թե ովքեր են դիմել այդ հայտերին եւ սկսում են ընկնել այդ հասցեներով եւ խնդրել, որպեսզի իրանց հայտը հանեն։ Հետո չհանեն հայտը։ Չէ, դե փոքր համայնքներում խնդիրներ է առաջանում սրանով։ Ես անկեղծ ասած դա չեմ հասկանում։ Մի հատ էլ չէ, պետք է լինի թափանցիկ, թող բան չանեն։ Ասենք, էդ էլ է ուրիշ բան, դե խնդրեցին, արեցինք։ Է մի արա։ Է դու էլ իրան խնդրի, ասա, չէ, ես էլ քեզ եմ խնդրում, իմ էլ պապու պապու երազանքն ա եղել, կամ էլ իմ է թոռանս երազանքն ա, այդ ինչ բան ա, որ այսինքն էլի ճեղքեր ենք թողում ինչ որ բանով, որ չերևա ով առե, ոչ, պետք է երևա ով առե, եւ եթե մարդը ուզում ա հող ունենա, պետք է խնդրանքին ոչ ասելու ուժ էլ ունենա, եթե չէ, ուրեմն ինքը չի կարա հող ունենա։ Աճուրդից հետո երև աճուրդից հետո էլ հետո պարզվում է, որ այդ գնողը չի։ Մենք հիմա տասնյակ քրեական գործ ունենք, որ գնողը չի գնողը։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես որևէ պատճառով թափանցիկությունը չապահովել ճիշտ չի։ Գնում ենք թափանցիկության ճանապարհով, գնում ենք բան ճանապարհով, թափանցիկության ճանապարհով։ Թող մարդը ասի, այսինքն մասնավորի գույք է ձեռք բերվում, թող ով է հայտ ներկայացրել, թող երևա։ Հիմա չի երևում, հիմա երևում է, թե չի երևում։ Այսինքն աճուրդի փուլում արդեն երևում, հա։ Ում կողմից է երևում, հանրության, պարոն վարչապետ, թե աճուրդը իրականացնողի։ Աճուրդը իրականացնողի կողմից երևում է իհարկե։ Հանրության կողմից չի երևում։ Հանրության կողմից հայտերը չեն երևում, բայց աճուրդի ընթացքում արդեն մասնակիցների մասին տեղեկատվությունը բոլորը իմանում են։ Մենք այդ փակելով ոնց որ լեգիտիմացնում ենք, որ պետքա գնալ խնդրել։ Ինչի համար է։ Մարդը ուզում է հող առնի, այդտեղ ինչ գաղտնիք բան կա։ Կա գաղտնի բան, մի բան սխալ եմ հասկանում։ Համեցեք։ Պարոն վարչապետ, մենք հարկադիր կատարումն ապահովող ծառայության օրինակով ենք փորձել տարբերակներ մտածել ու ուսումնասիրել ենք արտասահմանյան շուկան ու գոյություն ունեցող մրցութային ձևերը։ Վերջին քննարկումներով դեռ կանգ չենք առել, քննարկումները իհարկե շարունակում ենք, բայց բիդերի ներկայացման ընթացակարգ գոյություն ունի։ Օրինակ, մեզ բոլորի շատ հայտնի մեքենաների վաճառքը, որը ամբողջ աշխարհում կա, բիդի տրամաբանությամբ է գործում ու բոլոր մարդիկ, ովքեր որ ցանկանում են տվյալ աճուրդին մասնակցել, X ժամին հավաքվում են նախապես հայտարարության հիման վրա ու մասնակցում են տվյալ աճուրդին։ Այսինքն, այդտեղ կարող ենք որոշել տվյալները ապանձնավորված են, անձնավորված են, սա երկրորդական նշանակություն ունի։ Հիմնական նշանակություն ունեցող հանգամանքը այն է, որ բոլորը գալիս են, հավաքվում են էլեկտրոնային հարթակում, եթե ինչ որ գույք իրենց համար հետաքրքրություն է ներկայացնում, եւ սկսում են մասնակցել աճուրդին։ Եւ աճուրդը շատ դինամիկ է տեղի ունենում եւ արդյունքը ֆիքսվում է։ Հա, էլեկտրոնային հարթակի միջոցով, կոճակ սեղմելու միջոցով մարդիկ բարձրացնում են իրենց կողմից առաջարկվող գինը եւ վերջում էլեկտրոնային համակարգը ավտոմատ կերպով որոշում է հաղթողին։ Այսինքն, ես կարծում եմ, լավագույն մոտեցումն այն է, որ պետք է այնպիսի կոնցեպտ ունենանք, որ ֆիզիկական անձի ներգործությունը բացառենք։ Աճուրդի մի մասնակիցը գիտի էլ ովքեր են մասնակցում։ Դա ընտրության հարց է, այո, եթե գրանցված user է, անուն ազգանունով նույնականացվում է եւ մյուսները Ես ուղղակի մի բան գիտեմ, ոչ թափանցիկությունից միշտ օգտվում են ոչ թե այն բանը, այն այսպես ասած, որ մենք ուզում ենք ինչ որ մարդու պաշտպանենք, դրանց պաշտպանվում են այն մարդիկ, ովքեր պաշտպանության կարիք չունեն։ Պարոն վարչապետ, հիմա մեխանիզմը ինչպես է գործում։ Նախապես հայտարարվում է աճուրդի մասին, դիմողները դիմում են, հետո ծանուցվում են աճուրդի կայացման օրվա մասին, դա տևող պրոցես է, շատ հաճախ ծանուցումները թղթային տարբերակով են ուղարկվում։ Լավագույն տարբերակը էլեկտրոնային հարթակի առկայությունն է, եւ այստեղ էլ նաեւ մենք կարող ենք խրախուսել մեր քաղաքացիներին ունենալ նույնականացման միջոցներ, որպեսզի յուրաքանչյուր կարողանա մասնակցի ապագայում այդ աճուրդների իրականացմանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ, ես կարող եմ ենթադրել, որ պարոն Հարությունյանը նկատի ունի այնպիսի իրավիճակներ, որտեղ հատկապես փոքր համայնքներում այդ խնդրելը լավ մի բան, բայց կարան լինեն ավելի ներգործելու մի քիչ ոչ լավ մեթոդներ, ճնշել, չգիտեմ, լինում են գերդաստաններ մեծաքանակ են, լինում են գերդաստաններ, որ ավելի նվազ քանակով են կամ ինչ դիրք ունեն, եւ տրվեն ճնշումների եւ չիրականացնեն այն գործունեությունը, որը մտադիր էին։ Բայց սա մի բան, ես ուզում էի նաեւ անդրադառնալ վաճառքի գների վերաբերյալ բարձրացած հարցին։ Կարծում եմ, որ թափանցիկությունը էսպես թե այնպես ապահովվում է, որովհետեւ եթե հողամաս որև գույք վաճառվում է, այդ մասին կա պայմանագիր, վճարվում է հարկ, հիմա հայտարարագրերում, եկամուտը գրանցվում է եւ այլն։ Պետությունը տեսնում է ամբողջ շարժը։ Խնդիրը առաջանում է այն դեպքում, երբ որ մի մասնավորը պետքա տեղեկանա մյուս մասնավոր։ Այսինքն, չգիտեմ, ես չունեմ այս հարցի պատասխանը, բայց գուցե մտածենք, որ լավ, պետությունը տեսավ, թափանցիկ է եւ հարկը գանձեց, բայց գուցե այդքան նպատակարար չի, հարևանը իմանա հարևանի վաճառքի գնի մասին եւ այլն։ Այսպիսի շերտ կա այդտեղ։ Պարոն Միրզոյան, հասկանում եմ, բայց եթե այդ փոքր գյուղում հարաբերությունների այդ կանոնն է, հետո ձեռից կառնեն ուղղակի։ Ինչ պիտի խանգարի։ Ինչ պիտի խանգարի։ Ես գիտեմ, որ, ասենք, ենթադրենք, էլի եմ ասում, ոչ թափանցիկությունը ինքը բերում է միշտ վատ բանի։ Պետք է լինի թափանցիկ, այսինքն մարդը ուզում, եւ այդ բանն էլ պետք է լինի, եթե այդ նույնը կարանք ասենք ամեն ինչի մասին, ընդհուպ ընտրությունների մասին։ Գնում է ընտրությունների, մարդիկ պետք է, եթե որևէ մեկը ճնշմանը դիմակայելու բան չունի, կամք չունի, այլ բան, որ պետությունը պետք է ապահովի մարդու իրավունքի արտահայտումը, բայց տենց անընդհատ կոնսպիրացիաներ ստեղծելով արդյունքում տակից բաներ են դուրս գալիս, կոռուպցիոն երևույթներ են դուրս գալիս։ Դե որտեղ մի քիչ փորձագիտական գնահատա։ Ես կողմ եմ, ես էլ եմ ասում, ես կողմ եմ բացին, բայց հակափաստարկ կա, որն է հակափաստարկ։ Չէ, հակափաստարկ չէ, պարոն վարչապետ, պարոն Թովմասյանի դիտարկումը իհարկե շատ տեղին է, այն առումով, որ էլի գնահատման ծառայությունների որակը կբարձրանա, եթե այն տվյալները ելակետային, որ օգտագործվում են այդ գույքը գնահատելու համար, ավելի ակտուալ լինեն, այսինքն նա չօգտագործի ընդհանուր տարածաշրջանային տվյալ այդ միավոր գույքի արժեքը կամ հողամասի արժեքը որոշելու համար, այլ ավելի մոտ գտնվող գույքի արժեքը, բայց այդ ավելի մոտն էլ նույնականացնում է այն գույքը, որը վերջին երկու շաբաթ ընթացքում վաճառվել է, եւ առաջ է գալիս պարոն Միրզոյանի ասած պրոբլեմը, որ մարդիկ գիտենում են, թե այդ կոնկրետ միավոր հողը ոնց ա եղել վաճառված։ Բայց այդտեղ ուրիշ հետևանքներ կան, որ պետք է քննարկենք, կարծում եմ սա մի առանձին մանրամասն քննարկման առիթ է ստեղծում, հենց մենք գնացինք այդքան շատ նույնականացնելու, կսկսեն գործարքի իրական գինը չգրանցել։ Այսինքն նա, որ չի ուզում իմանան, որ իր հողամասը վաճառել է, պայմանական եմ ասում, 4 միլիոն դրամով, կգրի 2 ու այդ դրա վրա ազդելու ոչ մի մեխանիզմ չկա։ Հետևաբար, պարոն Թովմասյան, այդտեղ մտածելու բան կա, չեմ առաջարկում մենք հիմա քննարկենք։ Ուղղակի առաջարկում եմ մտածենք սրա մասին։ Դուք նշեցիք կարևոր խնդիր, որ պետք է լուծում ստանա, բայց սրան պետք է մոտենալ բոլոր կողմերից, պարոն վարչապետ, ինչ հետևանքներ կարող են լինել։ Անոնիմ աճուրդների մասին, բայց շարունակենք մտածել, պարոն վարչապետ, ձեր ասածը հասկանալի է, բայց կա մյուս կողմը։ Աճուրդները անոնիմ են անում, որ աճուրդի կազմակերպիչը չիմանա, ով է մասնակցում, որպեսզի կոռուպցիոն բան չառաջանա։ Ես գիտեմ երկրներ, որտեղ պետական գնումների bidding-ը, այսինքն ոչ թե ամփոփումը հրապարակային է, բայց bidding-ը գաղտնի է, որպեսզի կազմակերպիչը չունենա հնարավորություն կոնտակտ ունենալ հայտատուի հետ, ու դա ես ինչքան գիտեմ շատ էֆեկտիվ է։ Այսինքն երկուսն էլ քննարկելու բան է, էլի։ Շատ լավ, դե նայեք, բոլոր տարբերակներն է քննարկեք, եթե եզրակացությունը, բայց եկեք իրոք բոլոր կողմերից նայենք, որ այդ թափանցիկության, այդ